Եթե ցանկանում եք ձեր ակաունտի համար գնել Սվիոսնի աբոնեմենտը կամ գնել այլ աբոնեմենտներ կամ FIFA points-եր, կարող եք գրել մեզ Instagram-ով կամ Telegram-ով, մենք այդ ամենը կազմակերպում ենք, դիմեք մեզ, մենք ձեզ գները կասենք, ասեն, որ առանց բլոկավորում կամ նման բաներ տեղի ունենալու մենք ամենը չկազմակերպում ենք, գրեք, կազմակերպենք, դուք էլ շատ կողք ունեք։ Բարև բոլորի ժողովուրդ ջան, դուք գտնում եք Discriminant Gaming ալիքում, ինչպես նկարից հասկացանք, մենք այսօր խոսալու ենք EAFC 24-ի մասին, ինքը PlayStation-ի կոմպի վերսիայի մասին, մենք խոսալու ենք իր անոնսի մասին, որը այսօր դուրս եկել, նաև խոսելու ենք խաղի Ultimate Team-ի նկարի մասին, այսպես ասենք շապիկի մասին, որտեղ հաղացողների դեմքերն են ցույց տվել, ոնց հալինելու խաղի մեջ, ու ժողովուրդ ջան, ասեմ, կոնկրետ իմ համար շատ հիասթափեցնող այդ նկարը։ Միած սկզբից այդ նկարը կնայենք, հետո կանցնենք արդեն, կխոսենք բանից, անոսից։ Հերթով տենց կադր կնայենք այդ թրիլերը փոքր, իսկ ամբողջականը դուրս է գալու հուլիսի 13-ին, ես տեղադրելու եմ և Instagram, և տեղադրելու եմ Telegram, եթե բաժանորդագրված չէ, կարող եք բաժանորդագրվել և այնտեղով հետևել, և հուլիսի 13-ին դուք իմ Instagram ու Telegram կտեսնեք խաղի ամբողջական թրիլերը։ Ու ժողովուրդ ջան, հիմա գնացինք, նայենք նկարը, շապիկը, իսկ դուք չեք վարամ նաև դնեք լայքը, եթե բաժանորդագրված չեք, նաև կարող եք բաժանորդագրվել լայքի։ Գնացինք։ Եվ ժողովուրդ ջան, ես Ultimate Team-ի շապիկն եմ, տեսնում եք ինչ տեսք ունի, այստեղ պատկերած են ֆուտբոլիստները, շատերի համար կարող է սովորական, այս նայում օրինակ եմ Սոնի դեմքը նայում ես նորմալ է, բայց ժողովուրդ ջան, բերեք ես քանի որ հեռախոսեմ, մոտիկ ասեմ դուք ուշադիր նայեք Ռոնալդինյոին։ Ռոնալդինյո ստեղ ես Ռոնալդինյո չեմ տեսնում։ Այստեղ նայեք աչ մասում Զիդանից աչ, Զիդանը էլի նման է, Պելեն չեմ կարող ասեմ, որ նման չի, նման է, դուք բայց սակայն այք, աչից, Սակայի դեմք, Պիրլոին, ասենք Պիրլո, նայք Պիրլոյի դեմք, ստեղ ես աղջիկներին է սարքել, Կրոյֆը վապշել են, որ ոնց որ չգիտեմ, Սովետի ժամանակվա այն կովգիտներից լինի, վանը, Վյոլերը ինչ որ մի այլ կարգի խմած եկել է նկարվել է, որ ինչ որ բարեկամի հարսանիքի տես կեսերից մի ձև բերել հասցրել են ստե այդ վիճակնա, Ռեշվորդը վաբշե իրա նման չի, իմ համար որ, Վինիսյուսը մի քիչ նմանատ, Հալանդը իրա նմանա, բայց ստենայք, աչ մասում, հելը մի հատ Մարկինյոսի, մի հատ Մարկինյոսի դեմքին այք ժողովուրդ, դիչ կարք են սարքի Մարկինյոսի, ցիկ չգիտեմ, ոնց որ Մերելի նման է սարքի Մարկինյոսին, Մուկոկոն նմանա, Մուկոկոյին չեմ կարող բան ասեմ, ստե ուրեմն էլով կա, Էնսո Ֆերնանդեսը նմանա, Կիեսան նմանա, Սոնը նմանա, հրը, ահա, լավ, կարելի ասել վանդակներա նման, մի քիչ իրա նման չի, բայց էլի ինքնա, Իսակներա նման, ոնց որ ով նստածը, իրա նմանը, ով կանգնածը բաբշի ինքը չի, նայ, Ռոնալդինյոն ոնց որ, չգիտեմ, Սան Անդրեասից այդը բանը լինի, Սան Անդրեասի պերսոնաժը լինի, բանը, սական լրիվ շրեկի էշնա, շրեկի էշի նման է սարքի լրիվ, տոպ տոշնի, պրոստը մի քիչ Աֆրիկայի պայմանների սովոր շրեկի էշնա, այդ վիճակն է իր մոտ, իսկ Ռիկելմեն են լավ, ոնց որ մեռը լինի, հելը մի հատ դեմքի նայք Ռիկելմեին, լստե, չեմ ճոկում, ու ընդհանուր հայացք, ասենք
Vobşe չեմ ճոկում, ոնց որ այն մեկ որ տնազ ենք տվել այն ժամանակ եւ ֆուտբոլն է, այդ նույն խնդիրները հիմա առաջանում է այստեղ։ Թե այդ ռեբրենդինգ են արել, ինչ են արել, միանգամից սաղ փոխել են ամբողջականը, ասենց վիճակը ստեղծվել, չգիտեմ, բայց գոնե սպասեն խաղայինով, գոնե լավ բաների սպասեն, ինչ ասեմ ժողովուրդ։ Գնացինք, տեսնենք ուրեմն անոնսը, տեսնենք անոնսում ինչ էր կան։ Նանես անոնսն է ժողովուրդ։ Ստեղ տեսնում եք բոլոր պերսոնաժների բան, ինքը խաղը մի քիչ իրականի նման, ասենց ամեն ինչ շատ լավ է, էմոցիաները բանը, ասենք next gen-ը երևում է, այդ պահը բան չեմ կարող ասեմ։ Ստեղ տեսնում եք նաև, որ աղջիկ պերսոնաժները գտնվում են տղաների հետ նույն ռազեվալկում, այդ կարող է նրանից է, որ աղջիկները և տղաները լինելու են նույն ultimate team-ում, այդ էլ կարան, իրանք դրանով երևի հետ են ցույց տալիս։ Այստեղ Մակալիստերի տրանսֆերն են ցույց տալիս։ Ռոնալդինյոն այստեղ նման էր, իրան այստեղ նման էր, բայց այն նկարը շատ վատ էր, այն նկարը պիտի չկցեին։ Ոս կաներ անոնսը, բերեք ժողովուրդ ջան, մի հատ ստեղ այս կադրում նայենք, մի քիչ մոտիկացնեմ, այստեղ տարբերություն զգացվում է, ոնց որ նույն բանը չունի, տեսնում եք, ստեղ ասենք շատ լավ է, իսկ այն նկարը ասենք ինչքան հարամում այն նկարի մեջ եղածը, ստեղ շատ նման է։ Ահա բայցելի Ռոնալդինյոն, մի քիչ կեղտոտ է երևում սենց դե ժողովուրդ ջան, բայց դե հալանդից ձախ երևում Ռոնալդինյոն, էլի Ռոնալդինյոն նման չի սենց, բայց մնացածը նման են։ Հա, չգիտեմ ժողովուրդ ջան, այսքան էր անոնսը, ինչ ասեմ, ինչ ասեմ, սպասենք նոր սեզոնին, տեսնենք ինչ ամ մեզ սպասում, իսկ EFC ասեմ, ոնց որ KFC ասես, ես ինչ անում են դրել, EFC Mobile-ի անոնսը դուրս է գալու ուրեմն հուլիսի 20-ին, օֆիցիալ հայտարարել, որ հուլիսի 20-ին լինելու է Mobile-ի անոնսը, այնպես որ ժողովուրդ ջան, նաև սպասեք Mobile-ին, չգիտեմ, ձեր կարծիքներին սպասում եմ մեկնաբանությունում, գրեք մեկնաբանությունում, նաև եթե էլի նորություններ լինեն, ես կհրապարակեմ Telegram, Instagram-ը կփորձեմ հրապարակեմ, դուք ամեն ինչ տեղը կլնեք, հնարավոր այս վերջնական արդյունքը չի, վերջնականը տեսնենք ինչ կլնի, այս պայն որ մի քիչ հիասթափեցնող բաներ կան, բայց սպասենք ընդհանուր խաղին, թող խաղը գա նոր կիմանանք, արժի հիասթափվել թե չէ։ Իսկ այսօրվա վիդեոն նայելու համար շնորհակալ եմ բոլորիս հետ, իմ օրացույց նաև դրեք լայքեր, եթե բաժանորդագրված եք, բաժանորդագրվեք ալիքին, չեք սեղմել զանգակին, սեղմեք զանգակին, իսկ ես բոլորիդ մաղթում եմ լավ օր, միշտ նոր հանդիպում։